Շատ լավ, հարգելի գործընկերներ, կարծում եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովից որևէ իրավական ակնկալիք ունենալը դա ողջամիտ չէ, դա նույնիսկ միամտություն էլ չէ, չգիտեմ։ Այս կառույցը կարծում եմ իրապես որևէ մի իրավական հենք չի ուզում պահել, ցավում եմ շատ։ Ինչևէ, Դավիթ Ղազենյանի դեպքում երկու միջնորդություններ ներկայացվել, երկուսն էլ բավարարել են, որ տեղեկացնեմ ձեզ, որևէ մի տվյալ չի եղել, նման միջնորդություն տևական ժամանակ չէի հանդիպել, շուրջ 12-13 օր, բացառապես ազատության մեջ գտնվող անձը, ում վերաբերյալ քրեական վարույթի գրեթե բոլոր տվյալները, արդեն կարող եմ դա էլ պնդել, հանրային հասանելիություն ունեին հենց հակակոռուպցիոն կոմիտեի կողմից հրապարակումը կատարելու միջոցով, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնում է, որ պետք է բավարարել ազատության սահմանափակման վերաբերյալ միջնորդությունը, արդեն իհարկե դատարանը քննության առարկա կդարձնի այս հարցը։ Այո, երկու միջնորդություններ, քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալ, մի հետաքրքիր հանգամանք էլ ասեմ ձեզ։ Խորին հարգանքով ցանկացած աշխատանքին, բայց այո, զուտուղակի որ աշխատանքը ընդգծեցիք, դրա համար ուզեցա նշել, մի հետաքրքիր հանգամանք էլ նշեմ, ձեզանից որևէ մեկը կարծես դրանից տեղեկացված չէր, մեղադրանքը վերաբերում է նախապատրաստությանը։ Այո, նախապատրաստություն։ Չգիտեմ, անկեղծորեն չգիտեմ ինչնա, որովհետև մեղադրանքից ընդհանրապես դա հասկանալի չէր, բայց ստացվում է մեղադրանքը նախապատրաստության մասին է, մեղադրանքի բովանդակությունը բացառապես կարելի է համարել քաղաքական նպատակ ունի, բովանդակությունն էլ բացակայում, այսինքն ես նման միջնորդություն չէի տեսել, ամեն դեպքում գործունեությանս որոշակի փորձը վկայակոչելով կրկին եմ ուզում ասել, ես նման միջնորդություն չէի տեսել, ես չեմ տեսել դեպք, որ անձը հենց քննչականի նախաձեռնությամբ գործի բոլոր հանգամանքները իմանա։ Հիմա լրագրողներից մեկը արդեն վկայակոչում էր գործով առանցքային կարգավիճակ ունեցող անձին։ Դրա մասին գիտեն բոլորը։ Դրա մասին գիտի Ղազենյան, այո, դա է։ Ղազենյան Դավիթը շատ լավ տեղեկացված էր դրա մասին։ Ոչ խոչընդոտել է, ոչ թաքնվել է, ոչ առավել եւս նոր անցանք է կատարել։ Մի կարևոր հանգամանք էլ նշեմ, քանի որ միջնորդությունը ներկայացվել էր հեռավոր 2026 թվականի հունիսի 6-ին, այս միջնորդության մեջ օրինակ վկայակոչվում էր, որ դեռ հունիսի 7-ին ընտրություններ են լինելու։ Շատ կարևոր էր դա, ամեն դեպքում կարծում եմ շատ բարձր իրավաբանության նշաձող է սահմանված, իսկ ԿԸՀ-ն հերթական անգամ նվաճում է իրավաբանության կործանման նոր նշաձողերը։ Իսկ այս միջնորդության շրջանակներում գործի այսպես էությունը քննվեց, օրինակ Դավիթ Ղազենյանի դեմ ոչ մի տվյալ չկար, նույն Ղազենյան Դավիթի վերաբերյալ էլ ոչ մի տվյալ չկար։ Ես մի առիթով դա ասել եմ, հիմա պատկերացրեք, մենք ձեզանից որևէ մեկի հետ առանձին զանգեմ, հեռախոսակապով զրուցենք ու պատմենք, թե քաղաքացիական պայմանագրից ինչ-որ մի ներկայացուցիչ, ինչ-որ մի գործողություն է անում։ Կասեք հավանականությունը որքան է, որ այդ անձին դրա համար երիք չի մեղադրանք կառաջադրեն, մի հատ է կալանքի հարց կբարձրացնեն։ Զրո է, չէ, բայց այ Ղազենյան Դավիթի դեպքում ճիշտ հակառակը։ Անդամների հետ կապված Ինչպես։ Կապված թե ինչ խոսակ։ Մյուսն է դեռ ասում է Դավիթ Ղազենյան Դավոն Եկեք նույն վարժությունը իրար հետ քիչ հետո անենք, էլի։ Մի հատ այտենց քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչի վերաբերյալ անենք։ Ինչի օրինակ ստացվում է Ղազենյան Դավիթին կյանքում որևէ կերպ չճանաչած մարդը կարա տենց խոսակցություն ունենա ու դա դառնա հերիք չի մեղադրանքի հիմք, որտեվ իդեպ ես չեմ ասում, ես ասում եմ քրեական վարույթ կարող են նախաձեռնել, կարող են եղանակի վատ լինելու առթիվ էլ քրեական վարույթ նախաձեռնեն, որտեվ պայմանականորեն մեկը միջամտել է եղանակին, բայց հարցը նրանում է, որ դու արդեն մեղադրանք ես առաջադրում, դրա ապացուցման շեմը պետք է լինի բարձր, երբ կալանքի միջնորդություն ես ներկայացնում, դրա շեմը պետք է լինի էլ ավելի բարձր, մենք խոսում ենք զրո հիմնավորման մասին, բայց այդ բոլոր այդ շեմերի հաղթահարման մասին, իդեպ, բայց կրկին ԿԸՀ-ի մասին ենք խոսում, այն նույն ԿԸՀ-ի, որը օրենսգրքով ուղիղ գրված վերաքվեարկության պարտականությունը չի կատարում, իդեպ ես նկատել եմ նաև, որ շատ հստակ գնահատականներ նույնիսկ կանխատեսելի աղբյուրներից են գալիս ԿԸՀ գործունեության
կառավարության վերաբերյալ, հետևաբար կարծում եմ այս կառույցին պետք է պարզապես անտեսել։ Տեխնացուների վերաբերյալ։ Մյուս տեխնացուի, եկեք այսպես ընդգծեմ, Աշոտ Եղիազարյանի վերաբերյալ այն հետաձգվեց կլինի երեկոյան, այդտեղ էլ որոշ տարօրինակ հանգամանքներ կային, իրադարձություններ կային, օրինակ ես տեղեկացա ուղղակի, որ փաստաբանին թույլ չէին տալիս քրեական վարույթի շրջանակներում ներկայացված այս միջնորդությանը կից նյութերին ծանոթանալ։ Ասում էին չեք կարող ծանոթանալ։ Չիմացանք։ Պարոն Վարդևանյան, Ոնց որ սերուխսը չէր։ թեև ուժ չի առանց Սա լուրջ է, գործին, բայց համատեքստին է առնչվում, այսօր կառավարությունը հաղորդակցություն է տարածել Ստոկհոլմի արբիտրաժային տրիբունալի որոշման վերաբերյալ հունիսի 16-ի, ասել է, որ Հայաստանի միջնորդությունը արբիտրաժային գործով բավարարվել է վարույթի երկաթման մասով, ինչ տեղեկություն ունեք, ինչի մասին է խոսքը։ Առաջին անգամ եմ լսում, ես կարծեցի ուղղակի հերթական անգամ հայտարարում են, որ Ստոկհոլմի արբիտրաժի որոշումը օրինակ չեն կատարում։ Միգուցե վերստին դա են ուզում արձանագրել, դա էլ գիտենք։ Դրա բացասական հետևանքներն էլ ի վերջո վաղ թե ուշ տեսնելու ենք, ցավով եմ դա ասում։ Երևի թե այսքանը։ Վարույթով մեկը հարձակնվել է։ Անկեղծորեն որքանով որ պատկերացնեմ, դա անհնար է, որ չլինեն հարցաքննված անձինք։ Դրա շրջանակներում կան նաև ինտենսիվ խափանման միջոց կիրառված անձինք, բայց ոչ կալանքի տեսքով, կարծես մեկ անձի նկատմամբ միգուցե, բայց մնացյալ հանգամանքները եկեք շատ չբացահայտեմ, ուղղակի եւս մեկ անգամ արձանագրեմ, որ Ղազենյան Դավիթի վերաբերյալ որևէ տվյալ չկա։ Պատրաստվում է իրավապահմանները պատրաստվում են դիմել դատարան։ Ես համոզված եմ, որ հենց այս պահին էլ հիմա Ղազենյան Դավիթին երևի ձերբակալելու որոշում պետք է կայացվելուց լինի, կալանքի ներկայացնելու նպատակով, մի գաղտնիք էլ բացահայտեմ, Ղազենյան Դավիթը դուրս էր եկել կենտրոնական ընտրական անձնաժողովի նիստի ընթացքում հենց դիրքորոշումը շատ հստակ ներկայացրել, իդեպ ձեր հարցերի վերաբերյալ դուք կխնդրեմ հնարավորության դեպքում միանայիք մեր դիրքորոշմանը, որ դռնբացության կարգով քննվեր այս նիստը։ Մենք քանիցս դա խնդրեցինք։ Ձեր ախր ճիշտ հասկացեք, իրենք էլ են մարդ անդամները եւ իրենք էլ են գիտակցում իրենց կողմից իրավաբանության ոչնչացումը, հնարավոր է հենց դրա համար էլ իրենց ավելի հարմար են զգում դռնփակության կարգով։ Ես ասեմ մեր կարծիքը այս դռնփակության կարգով քննությունը վարչարարության եւ վարչական վարույթի հիմունքների մասին օրենքի տրամաբանությամբ պետք է առաջնային նշանակություն տար հենց անձին, որտեղ հենց ինքը Դավիթը Ղազենյան եկավ եւ ներկայացրեց դիրքորոշում, որ ցանկանում է այն քննվի դռնբաց։ Այդ պարագայում ինչ շահ է հետապնդվում դռնփակության կարգով ինչպես դուք կարծում եք մեզ թույլ կտային որ մենք մասնակցենք, եթե դռնբացության կարգով, որովհետև ես հասկանում եմ, որ ձեր հարցադրումների մեջ որոշակի տարակուսանքի տարեր կային կամ առնվազն որոշակի փորձ վստահության կանխավարկածով դիտարկել իրավապահների գործունեությունը, բայց վստահ եղեք իրավաբանություն չկա, ցավով եմ ասում։ առանց տարակուսանքի երկու հարց։ Նախ ԿՀ բոլոր անդամներն են միաբերան նույն որոշումները դիրքորոշումը դռնփակության կարգով հարցի դեպքում մեկ անդամ դեմ քվեարկեց, մյուս հարցերում անխտիր միաձայն։ Նունե Հովանեսյանը, ԿՀ փոխնախագահ։ Մնացյալ հարցերում բոլորը անխտիր միաձայն։ Իսկ մի բան էլ, պարոն Վարդևանյան, այդ հավաքարը ով աշխատում էր եւ Մակրոյի բան ով Ղազենյանի անունը տվել է։ Ինքը հիմա շարունակում է աշխատել ձեր ընկերությունում, այսինքն այդ Տաշիշ ընկերությունում եւ իր հետ ընդհանրապես խոսել եք, զրուցել եք։ Տեղեկություն անկեղծորեն չունենք, միաժամանակ մի բան էլ կնշեմ, այդ ձեր կողմից նշածը խոսելը եւ այլն, այդ դրանք եթե գոնե դրա նվազագույն մի երևույթ լիներ, դատախազությունը կկարողանար այսօր ասել, որ անուղղակի տվյալ ունեն, որ խոչընդոտելու ռիսկի հետ ինչ որ առնչություն կա։ Դրանից որևէ մեկը չի եղել, բացառապես պատշաճ վարքագիծ է եղել ու ամենակարևորը այդ ամենն էլ եղել է հանրային։ Ու այդ պայմաններում միևնույնն է, այո, կարծում եմ հարցաքննել են եւ չնայած այդ ամենին, միևնույնն է կենտրոնական ընտրական անձնաժողովը այդ միջնորդությունը բավարարում է խափանման միջոցի հետ կապված։ Մի բան էլ էլի ուզում եմ ընդգծել։ Դուք պատկերացրեք, եթե այդ միջնորդությունը մերժվեր, խափանման միջոցի մասում, նույն դատախազությունը ունենալու էր հնարավորություն կիրառելու գրավ
Բացակայելու արգելք նման խափանման Մի միջոցներ, բան էլ, բայց գերնպատակը կալանքի Դուք ունեք նշնորհությունը։ տպավորություն կամ կարծիք, որ այդ կինը համագործակցել է իրավապահ մարմինների հետ եւ հատուկ ներդրված է եղել ձեր Ես ցանկացած հնարավոր սցենարը չեմ բացառում, որովհետև այնտեղ եթե դուք ձայնագրությունները, որոնք արդեն իսկ հանրային են շուրջ 2 շաբաթ, որ դա ուշադրություն դարձնեք, կարծես այ ոնց ես հիմա հարցազրույց եմ տալիս, այդ աստիճան ճշգրտությամբ է ձայնային որակը։ այսինքն տենց Մի շատ քիչ ըստ դրա հետևությունները դուք կարող եք անել։ Ես բոլոր դեպքերում վերջնական դատողություններ չեմ անում, յուրաքանչյուրի անմեղության կանխավարկածը հարգում եմ։ Այսքանը ձեզ էլ շնորհակալություն։ Բայց դուք այդ ցուցմունքի բովանդակությանը ծանոթ եք, որ գուցե նա այնպեսի բան է ասել դրա հիման վրա է, որ Բացարձակ բացարձակ ծանոթ եք, թե բացարձակ չի ասել։ այն ինչ ներկայացվել է այստեղ, պնդումս կատարում եմ բացարձակ Ղազենյան Դավիթի հիշեցման կարգով նախապատրաստության վերաբերյալ որևէ մի առնչությունը հաստատող տվյալ չի եղել։ Ես ուղղակի դռնփակ կարգով քննվող նիստի մանրամասներ չներկայացնեմ, բայց ամեն դեպքում հավատացած եղեք այս իմ դիրքորոշումը, որ ներկայացնում եմ, առավել քան համոզիչ է եղել։ Այլ հարց, որ դրա վերաբերյալ վերջում գնահատականը ԿՀ-ի հիշեցման կարգով դե իրենք սևը սպիտակով գրված վերաքվեարկության պարտականությունը չեն ապահովել, էլ ինչի մասին ենք խոսում։ Շնորհակալ եմ, լավ օր ժողովուրդ ջան։